Ֆրանսիայի ազգային ժողովի ընդունված բանաձևը ես դրական եմ անկասկած գնահատում, անկասկած դրական, ինչքան էլ մեր այսպես կոչված ռուսամետ մասան դրան թերահավատա մոտենում, դրական եմ վերաբերում, բայց նաև չեմ գերագնահատում, ինչպես բնականաբար գերադանգնահատում մեր արևմտամետ մասան։ Այն ճշմարտությունը ինչ որտեղ մեջտեղում է եւ լավ կլներ իհարկե, որ սա լիներ ու լավա, որ եղավ։ Բայց թե հիմա մեր բոլոր խնդիրները լուծվեցին, իհարկե ոչ։ Ֆրանսիան չի գա մեր տեղը կռվել, Ֆրանսիան չի գա մեր տեղը Սյունիք պահի, Ֆրանսիան չի գա մեր տեղը Արցախի հարց լուծի։ Բայց միաժամանակ բնականաբար սա դրական է, որովհետև Ֆրանսիան արևմտյան բլոկի ազդեցիկ պետություններից մեկն է, Միսկի խմբի համանախագահ է, թե Միսկի խումբը շատերի կարծիքով գոնե չի գործում, բայց ես կարծում եմ, եթե Ուկրաինայի խնդիրը լուծվի, ինքը վերակենդանանա, զենքի վաճառքը դա չի որոշակի անում նման բաներով։ Զենքի վաճառքը, մանավանդ լուրջ զինատեսակների վաճառքը, ինչպիսինին մենք ենք հավակնում, լրիվ ուրիշ օրինաչափությունների սահմաններում է։ Եվ եթե ինչ-ինչ պայմաններ կան, որ մենք կարողանանք Ֆրանսիայից զենք ձեռք բերել, համաձայն նա մեզ կվաճառի անկախ ամենից։ Եթե չեղավ նման ռեզոլյուցիաներով, որ մեզ զենք չեն վաճառի, այլ հարց է, որ օրինակ լինեմ Սիրիա վիճակ միասնական, ինչպես 91 թվականին Քուվեյթի հետ կապված եղավ, հա, այդ ժամանակ կտամ, բայց հիմա այդ իրավիճակը չկա, աշխարհը երկբևեռ է եւ այլը եւ այլը։ Չէ, ես չեմ կարծում, որ Ֆրանսիան մեզ զենք կտա, ավելին զուտ մարտավարական մակարդակում դեռ հարց է, թե այդ զենքը ինչ է լինելու, մեզ ոնց է պետք եւ այլն, որովհետեւ մեր ռազմական համակարգը ռուսական մոդելներով է շարունակվում կառուցվել, իսկ արևմտյան մասնապես ֆրանսիական զենքը դեռ հարց է, թե ինչքան կարա ինտեգրվի մեր համակարգում։ Սա Ֆրանսիայի հայանպաստ դիրքորոշման հերթական արտահայտություններից մեկն է, թող լինի, 20 թվականին էլ եղավ, կառավարությունը ընթացք չտվեց, 22 թվականին եղավ, կառավարությունը ընթացք չտվեց, բայց մարդկապես հաշվի առնելով Բաքվի նյարդային արդը, բնականա դա մեզ համար լավ է։